Մարտի 8-ին Գեղարքունիքի պարեկները սահմանված արագությունը գերազանցելու համար կանգնեցրել են Opel Magnish-ի մի մեքենա։ Ստուգման ընթացքում պարզվել է, որ 39-ամյա վարորդը չունի վարորդական իրավունքի վկայական։ Տղամարդը դրսևորել է կասկածելի վարքագիծ եւ պարեկներին է ներկայացրել կանեփանման զանգվածով փաթեթ։ Նա ձերբակալվել եւ տեղափոխվել է համայնքային ոստիկանության Չամբարակի բաժին, որտեղ անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով փաթեթ, կաթուցիչ եւ 2 դանակ։ Գեղարքունիքի պարեկների հաջորդ բացահայտումը մարտի 10-ին էր։ Իրավապահները ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու եւ պահելու կասկածանքով Գավառի Ազատության փողոցում ձերբակալել եւ համայնքային ոստիկանության Գավառի բաժին են տեղափոխել 25-ամյա մի երիտասարդի։ Բաժնում նա ներկայացրել է կաթուցիչ եւ մարիխուանայի նմանվող զանգվածով թղթե փաթեթ։ Երիտասարդը հայտնել է, որ փաթեթներում մարիխուանա է անձնական օգտագործման համար։ Մարտի 15-ին Ճամբարակ դրախտիկ ավտոճանապարհին պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Volkswagen Magnish-ի մի մեքենա, որի 35-ամյա ուղևորը պարեկային ծառայողների բանավոր պահանջով ներկայացրել է թղթե փաթեթ եւ դանակ։ 35-ամյա տղամարդը հայտնել է, որ փաթեթի դեղնականաչավուն զանգվածն ինքն է պատրաստել վայրաճ կանեփի թփերից անձնական օգտագործման համար։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախագնական մարմին։